Ասում են Հայաստանին ուժեղ առաջնորդ է պետք, իսկ ես հարցնում եմ, Պուտինը ուժեղ է, Քադաֆին, Ասադը, Մադուրոն, Խամենեին ուժեղ էին։ Պատմությունն ապացուցել է, երբ պետությունը կառուցվում է մի մարդու վրա, այն դառնում է մի մարդու չափ խոցելի։ Պուտինը ուժեղ էր մինչև մեկ որոշմամբ երկիրը մտցրեց անվերջանալի հյուծող պատերազմի, պատժամիջոցների եւ փակուղու մեջ։ Քադաֆին ուժեղ էր, բայց հենց նա անկավ Լիբիան տրոհվեց մի քանի մասերի։ Սադամը ուժեղ էր, բայց նրա անկումից հետո Իրաքը մնաց առանց պետության հիմքերի, առանց ողնաշարի։ Ասադը եւս ուժեղ էր, քանի դեռ իր իշխանությունը պահվում էր օտար բանակներով։ Մադուրոն ուժեղ էր մինչև իր նախագահական ննջարանից առևանգեցին եւ տարան Նյու Յորքի բանտ։ Վերջապես Իրանի առաջնորդ Խամենեիի վախճանը վերջին պատերազմի առաջին օրը ցույց տվեց, որ երբ պետությունը մի մարդու վրա է կառուցված, մի մարդու վրա է հենվում, առաջինը հենց այդ հենասյունն է փլվում։ Ահա իրական դասը ուժեղ ղեկավարի մասին։ Ուժեղ պետության երաշխիքը ոչ թե ուժեղ մարդն է, այլ ուժեղ պետական ինստիտուտները՝ բանակ, անվտանգության ուժեր, տնտեսություն, դիվանագիտություն, արտաքին քաղաքականություն, գյուղատնտեսություն, դատարան, արդարադատություն, ֆինանսներ, բանկային համակարգ, հաշվետու կառավարում, ազատ մամուլ, ընտրության վստահելի մեխանիզմներ, վերահսկողություն եւ հակակշիռներ, որովհետեւ ցանկացած ուժեղ ղեկավարի նկատմամբ միշտ կգտնվի ավելի մեծ ուժ, բայց ինստիտուտները, եթե կառուցված են ճիշտ, անկոտրում են։ Հայաստանին պետք չէ ուժեղ առաջնորդ, Հայաստանին պետք է ուժեղ պետություն։ Ուժեղ մարդը կարող է ժամանակավորապես պահել իշխանությունը, բայց միայն ուժեղ ինստիտուտներն են պահում պետությունը։ Միացեք մեզ կառուցելու ուժեղ պետական ինստիտուտներ, միացեք մեզ կառուցելու ուժեղ պետություն։